Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հուսով եմ լավ եք այս խառը ժամանակներում։ 2 ամիս առաջ Հանրապետականի համագումարի ժամանակ նախագահ Սարգսյանը հնչեցրեց այն 4 ուղղությունները, որոնցով գործունեություն է ծավալելու հանրապետական կուսակցությունը նախընտրական շրջանում։ Դրանցից 3-ը արդեն իրականացվել են Պոստնիկոլ ծրագիրը, ցույցերը, ինչպես նաև իրազեկման ակցիաները գնա որ գնան խորագրով։ Հերթը հասել է 4-րդ կետին։ Հանրապետականը առաջարկում է, որ ընտրությունների մասնակցող բոլոր կուսակցությունների եւ դաշինքների նախընտրական ցուցակների առաջին 30 համարների տեխնացուները ստանձնեն հրապարակային պարտավորություն։ Իհարկե բոլոր ուժերը, գրեթե բոլոր ուժերը արդեն ասել են, որ Փաշինյանի հետ չեն համագործակցելու եւ այլն, բայց մենք առաջարկում ենք հաշվի առնելով դա ռապորտը, որ յուրաքանչյուր տեխնացու ինքը իր խոսքով պարտավորություն ստանձնի, որ իր գործունեությամբ կամ անգործությամբ չի նպաստելու Փաշինյանի կամ որևէ այլ ԿՊ-ականի վարչապետ դառնալու, ԿՊ-ի իշխանության վերարտադրվելու։ Այս վիդեոյի այս տեսանյութի անվանման մեջ կլինի նաև հրապարակային պարտավորության տեքստը։ Այստեղ թվարկած են Փաշինյանի հիմնական դավաճանությունները եւ յուրաքանչյուր պատգամավորի տեխնացուի առաջարկվում է ստանձնել անհատական պարտավորություն։ Կարծում եմ, որ այս ընտրությունները այնքան էական են, որ մեր քաղաքացիները հստակ պիտի գիտակցեն, որ այս կամ այն տեխնացուն անձնապես խոստացել է որևէ կերպ չնպաստել Փաշինյանի իշխանության վերարտադրությանը։ Ֆորմատի ձևաչափի հարցում բացարձակ որևէ խնդիր չկա, ուզում եք Facebook-յան գրառմամբ, ուզում եք ձեր հարցազրույցներում, նախընտրական քարոզչական հանդիպումներում, իրազեկման ակցիաներում, բանավեճերում, ոնց ուզում եք, պարզապես ֆիքսեք անհատական մակարդակով, որ որևէ կերպ չեք նպաստի Փաշինյանի իշխանության վերարտադրությանը։ Այս շրջանում ընդունված է կանխատեսումներ անել, մի կանխատեսում էլ ես անեմ։ Մի բան հաստատ գիտեմ, եթե գնաս ընտրության, սրանք կգնան։ Պարտություն եմ մաղթում Նիկոլ Փաշինյանին եւ լավ մնացեք։